վստահության քվերը տվել, ինչպես պիտի աշխատեք, որպեսզի արդարացնեք այդ հույսերը եւ ձեր բարձրողների մասին հիմնական խնդրը, ինչպես պետք է հա այսպես իսկապես արդարացնեք շիրակցու վստահությունը։ Ես կարծում եմ, որ մենք այլ ընտրանք չունենք, բացի օրնի գուն աշխատելուց, եւ իրականում Հայաստանի Հանրապետության համար իրապես լավ ժամանակաշրջան է բացվում, իրապես աշխատանքի զարգացման առաջընթացի հնարավորությունների, եւ այս ժամանակը պետական մարմինները եւ պետական ծառայողները բոլորը պետք է օգտագործեն ի նպաստ Հայաստանի Հանրապետության զարգացման։ Ես կարծում եմ, այ հենց կոնկրետ այսօրվա միջոցառումը այն կարևոր բարեփոխումների շարքում է գտնվում, որոնք որ էապես փոխելու են պետության կողմից մատուցվող ծառայությունների որակը եւ քաղաքացիների կողմից ծախսվող ժամանակը։ Ես համոզված եմ, որ հեշտ չի լինելու, դժվար բարեփոխումների եւ դժվար process-ների մեջով ենք անցնելու, բայց նաեւ համոզված եմ, որ առաջիկա տասնամյակը Հայաստանի Հանրապետության համար շատ լավ եւ դրական ժամանակաշրջան է։ Ձեզ որտեղ եք տեսնում, արդյոք վերանշանակվելու եք փոխարճապետ։ Ես անպայմանորեն անդառնալու եմ այդ հարցերին, եւ քանի դեռ ազգային ժողովը չի ձևավորվել եւ կառավարությունը չի ձևավորվել, ես պայն որևէ մեկնաբանություն չեմ անի այդ մասին։ Ձեր գրասենյակն է զբաղվում եւ արդյոք այսպես ասած քարտեզներ, գերիների դիմաց այդ սկզբունքը կորցելու է, շարունակվելու է կորցել թե ոչ։ Ես կարող եմ ասել, որ գործընթացը շարունակական է, ինչպես տեսել ենք, process կա եւ շարունակելու է լինել։ Չեմ ասի, որ դա նույնպես հեշտ process-ներից մեկն է, բայց ես համոզված եմ, որ այդ առումով նույնպես մենք ունենք հնարավորություն փոխհամաձայնությունների գալու եւ երկկողմանի խնդիրները լուծել։ Առաջիկայում սպասենք գերիների վերադարձի։ ԿԿ հատվածը որևէ մեկնաբանություն նորից չանել։